Հայ մշակույթի զարգացման համահայկական հիմնադրամը ներկայացնում է։ Հաղորդման գործընկեր Փյունիկ մարդկային ռեսուրսների զարգացման համահայկական հիմնադրամ։ Հրաչյա Հարությունյան ծնվել է 1961 թվականի փետրվարի 14-ին Երևանում։ 1984 թվականին ավարտել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը։ 1980 թվականից աշխատում է Երևանի Հրաչյա Ղափլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում որպես դերասան, ապա նաև բեմադրիչ։ Հյուրախաղերով հանդես է եկել մի շարք երկրներում, խաղացել է մի քանի տասնյակ դերեր բազմաթիվ ներկայացումներում, նկարահանվել է ճերմական ուրջներ, ավտոբուս, հին աստվածներ, Քրմուհի, Խաչագողի հիշատակարանը և այլ ֆիլմերում։ 2006 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման, 2012 թվականին Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի։ Շատ գնահատելով ազգայինը, շատ, բայց միևնույն է, նաև ինչ-որ տեղ ուզում ասեմ, սա էլ այդպես խոսում են գոլորս, ինչ-որ տեղ նաև ծեծված խոսքեր են դարել ասում են, բայց կարևորը, ես միշտ ասում, որակն է, ճաշակը, ինչով ես դու ներկայանում, նույնիսկ կարելի է նորից ես պտտվել եմ գամ թատրոն, ազգային հեղինակի չվերցնել, վերցնել համաշխարհային մի հեղինակի, բայց դու խոսես քո ցավերի մասին, նույնիսկ Շեքսպիրի պիեսներում կարելի է խոսել քո մշակույթից, չզարմանաք, որ այո, այդպես քո քաղաքականությունից, ամբողջ հարցերը, թե դու ինչպես ես ներկայանում, որակի ու ճաշակի մասին, եթե այդպես է, դա ինձ համար ողջունելի է միշտ, դա որևէ բնագարում, որ տեսնում եմ ու իմանում եմ մեր հաջողությունների մասին աշխարհում, վերջերս էլ այսօրին Գրեմմիի հետ կապված, չնայած բերեք ավելի անկեղծ փորձեմ լինել, շատ ժամանակ ճիշտ որ ասեմ չեմ էլ հասկանում, հիմա ինչի ասեցի ու ժպտացի, հիշեցի ու դարձյալ օրերին էլ եմ կարդում տարբեր տեղեր, Օսկարների հիվանդությունը մեզ մոտ, իսկապես իմ կարծիքով դա հիվանդության նման մի բան է, նախ Երանի թե լիներ այդ այնպիսի մի ֆիլմ ու բան, որը շահեր Երանի թե այդ դեպքում իսկապես ուրախ եք, բայց հիմա որևէ բան նկարվում է, անընդհատ խոսել է դրանից, գնում ենք, ներկայանում ենք, մարդը չի կարել, չի անում որևէ բան, որպիսի ինչ-որ բան շահի կամ չէ, ազնվորեն անում ես մի աշխատանք, հետո նոր որոշվում է, դա հետաքրքիր է նաև դրսում, ներսում, թե որտեղ, բայց ամեն մի կասկածելի նույնիսկ նկարահանված կասկածելի որակի բաներ, նաև այս հակառակ կողմը կա այս մոտ, անընդհատ խոսել, փորձել համեմատվել կամ ցուցադրել կամ հպարտանալ, ինչպես որ դրա մեջ էլ չգիտեմ, լուր աշխատելն է, ինչ որ հիմա ես չեմ անում, այս շատ խոսում եմ, լուր աշխատելն է ամենից կարևոր բանը, թե ներսում, թե դրսում,
Նույն փառատոնների առումով էլ շատ լավ է, որ կա, շատ կա, բայց ես դարձյալ շատ ժամանակ չեմ հասկանում, որտեղ մեծամասամբ ինչ որ նկատում եմ փառատոններ արվում է, ու նաև խոսում ենք մեր երկրի հայրենիքի հայրենասիրության, չէ, այս այ պետք է լինի փառատոնները կազմակերպողների, կարծում եմ, ուղեղում եւ գլխում, որտեղ շատ հաճախ ես նմանացնում եմ այդ ամենը սովետական շրջանը, Սպուտնիկ տուրիստական ինչ որ բան կար, այսպես մի կազմակերպության, որը ինչ որ բան է կազմակերպում, գալիս են այստեղ, զվարճանում են դրսերից, հետո գնում են, բայց դա մեզ հետ իրականում մեծ հաշվով ոչ մի կապ չունի, եւ վերջում էլ որ հաղորդվում էր, վերջին ժամանակները շատ չեմ հետևել, բայց հիշում եմ, որ այդպեսի բան կար, որ հաղորդվում էր, ովքեր են նստած ջուրիում, ովքեր են նստած դահլիճում, ովքեր շահեցին, ովքեր, ոչ մի հայկական ազգանուն կարող էր չլսեիր, նրան տվես, իսկ ինչ որ օտարների այստեղ ինչ որ բաներ կազմակերպում, մեծ հաշվում ինձ հասկանալի է ինչի համար է դա արվում, ինչ ձևով, բայց ես դրան կողմնակից չեմ, սա իմ ասած, ես միշտ ասել եմ դրա մասին, դրսում որևէտեղ ինչքանով որ ես եմ տեսել, հանդիպել, գիտեմ, նույն ինչից որ խոսում ենք, եկեք հեռու չգնանք, Օսկարներ, չէ, ասում ենք, վերջիվերջո ինչ է անում Օսկարները, ամբողջը պրոպագանդում է իր երկրի արտադրանքը, եւ մեկ բան տալիս է աշխարհում ստեղծված, որ որևէ երկրում, Վրաստանում կլինի, որևէ տեղ որ տեսնեք, նա պրոպագանդում է իր մշակույթը, իր մշակույթի մարդկանց. Մենք, ասեմ, լավ գոնե ոչ, եթե բոլորը այդպես համընդհանուր չեն, բայց հիմնականում ես ինչ որ նկատում եմ, այդպիսի տպավորություններ ինձ վրա թողում, գոնե ես բունկետում լինելով, ասենք նույն թատերական, ես անկեղծորեն եմ ասում, կամ կարող է ինձ էլ շատ չի հետաքրքրում, երբեք իմանում եմ նույնիսկ բեմում խաղալով, որ այսօրվա մեր այդինչ ներկայացումը նաև ներմուծված է այսինչ փառատոնի, չգիտեմ ինչի մեջ, ամբողջ 40 տարի լսում եմ այդպես, ոչ չէլ շատ, որովհետև դա այսպեսի մի բան է շատ ժամանակ, ասում, տեղականը համարվում և ավելի կուզեի, որ կարևորվեր մերը։ Վազեցի այստեղ, մեզանեք հույրիկ, ես ուզում եմ Մուրադի հետ առանձին խոսել։ Իհարկե, Քավոր Պետրոս։ Ես Մուրիցս գաղտնիք չունեմ։ Ես էլ քո Մուրից գաղտնիք չունեմ, տղաս, բայց կան բաներ, որ միայն տղամարդիկ կարող են իրար ասել, կնոջ ականջին դա հաճույք չի լինի։ Գիտեմ ինչ ես ուզում ասել, դու ուզում ես ասել, Քավոր Պետրոս, այն բանալին, որ քեզ համար շինեցի, դրանով կատարվել է մի մեծ չարագործություն։ Իսկ ինչու չծածկեցիք չարագործությունը, ձեր պատճառով էր, որ վարպետիս ընտանիքը մնաց օրական հացի կարոտ։ Եթե դուք խիղճ ունեիք, եթե ձեր սրտում Աստծո երկյուղը կար, ինչու թույլ տվեցիք, որ այդ չարագործությունները կատարվեն։ Իսկ հիմա, որ բանը բանից անցել է, եկել եք ու գլխիս քարոզները կարդում։ Այն բանալին, որ դու շինեցիր ինձ համար, ես պահում էի որպես մի թանկագին հիշատակ, որը կարող է ունենալ հայրը իր սիրելի որդուց, դա քո ձեռքի արժեքը։ Ես այն հասակում հիմար տղա չէի, բայց այնքան խելահաս ևս չէի, որ կարողանայի խորին կերպով քննել Քավոր Պետրոսի խոսքերը։ Լավ, ասենք թե բանալին քո մոտից անհայտացավ, կամ մի ուրիշ մարդ գողացավ քեզնից, այդ ուրիշ մարդը որտեղից կարող էր գիտենալ, որ քո մոտ մի այսպիսի բանալի էր պահված։ Իսկ եթե չգողացան, այլ դու կորցրիր, գտնողը ինչպես կարող էր հասկանալ, որ այդ բանալին կբացի մի անհայտ արկղ, որը դրված է այսինչ տեղում։
Ով տվեց քեզ իսկականը, կամ ինչ նպատակով շինվեց երկրորդը։ Երևի այդ մարդու հանդեպ իմ վստահությունն էր պատճառը, որ ուղեղը ստիրել էր մի տեսակ մթին թմբրություն։ Միաթության պատճառով է կատարվել։ Հիմա խղճիս վրա մի ծանր բեռ կա։ Ես քո հանգստություն չունեմ, գիշեր ու ցերեկ տանջվում եմ այն մտքից, որ իմ անմտության պատճառ եղա մի աղետալի գործի և շատերին դժբախտության մեջ գցեցի։ Չգիտեմ ինչով կարող եմ քավել այդ մեղքը։ Նրանով, որ հենց հիմա գնանք դատավորի մոտ և ասենք, որ չկտրեն այդ մարդու ձեռքը, որովհետև դուք եք հանցավոր։ Ես այդ կանեի և մեծ հուժարությամբ կանեի, բայց նրա ձեռքը այլևս չեն կարող կտրել։